Շալոմ եւ հիմա ամեն մի հարցնի մեկ պատասխան։ Այժմ դիտարկենք որպեսի պորոտախոս եւ նոր կամ նորով ձեր տարբեր էմոցիաները զսպեք։ Կյանքը դա էմոցիաների երևույթ չէ։ Կյանքը դա իրականություն է եւ սա է կարևորը, ամեն մի հարցում գտնել մեկ պատասխան, որը միշտ ասում եմ։ Էմոցիաները դա թույլի արդյունք է, թույլ մարդու արդյունք է, իսկ ճշմարտությունը պարզել է, դա ամենաուժեղների գործն է։ Կարևորը նա չէ, որ մարդը ֆիզիկապես լինի ուժեղ, խելքով ուժեղը միշտ հաղթում է թույլերին, թեկուզ ֆիզիկապես ամենաուժեղին։ Թուրքացած հայերի պատճառով մենք կորցրեցինք այսքանը, բայց այսօր խոսքը ոչ թե նրա մասին է, թե ինչ են կորցրել, որքան է եղել եւ այլն, այլ հարցը նրա մասին է, որ կորցրելը կորցրել ենք եւ այսօր ինչ պետք է անենք եւ ինչ ենք անում։ Եվ այսօր դրանց Հայաստանում պարծենում են այս քարտեզով։ Գիտեք, դա ինչին է նման, որ հանեք անցյալում ձեր լավ ապրած օրերից, ասեք, այ տեսեք, ես մեքենան էի քշում, ես տանն էի ապրում, ես վերարկուն էի հագնում կամ այս կոստյումը, դա նույնն է։ Այդ այսօր իրականությունը նաև որ այսօր ասել ենք այս խայտառակ իրավիճակին եւ այս կնոջ գլուխն ու բարակվիսն է մնացել։ Եվ քարտեզներ ցույց տալով, թե այսինչը այսպես է ասել, այսքանը պետք է լինի Հայաստան, եթե պետք է լիներ, չկրկնեմ, Մակեդոնիան ու Իսրայելը մեկ գիշերվա մեջ հարցերը լուծեցին, իսկ Արցախի հարցը 44 օրում ներսի լրտեսների հետ, լրտես ղեկավար բոլոր այդ անձնակազմը, 120,000 ընտանիքները, որոնք ընդհանուր գումար քանակը կազմում է 120,000, դրանք բոլորը վաճառեցին այս Արցախը եւ այսօր էլ Զանգեզուր եւ մնացածն են վաճառելու։ Զանգեզուրը ինչի համար է պետք աշխարհի տիրոջը Անգլիային, դա ոչ թե նրան հետաքրքիր է Թուրքիա-Ադրբեջան ճանապարհը, որ այսօր էլ ռուսը հետևը պատրելով փորձում է դա անել 3+3-ը, դա դրա համար չէ, դա նրա համար է, որպեսզի Տաթևի վանքը և նաև զորաց քարերը ադրբեջանցիք ջարդեն փշրեն և կորչի այն վերջին ամենամեծ հետքերը, որ հայերը ունեցել են գիտություն և հայերը այստեղի հնաբնակներն են, սա իրենց էթնիկ հողն է։ Պատճառը դա է, դրա համար և Սերժ Նարիմանովի ժամանակ և Տականք Նիկոլի ժամանակ տրակտորներ էին գցում, որպեսի քարահունջը ոչնչացնեն, պատճառը միայն դա է։ Եվ նաև անգլացիների մոտ կասկած կա նաև, որ Տաթևի վանքի շրջակայքում խորը գետնի տակ, թե գետի տակ նաև թաղված են այն մատյանները, որտեղ կատարվել են նաև աստղագիտական աշխատանքները, և դա արդեն աշխարհին կցնցի այն ամենով, որ այդ ժամանակներում եղել է գիտությունը Հայաստանում շատ բարձր մակարդակի վրա։ Եվ այսօր սարսափելին նա չէ, որ Հայաստանը ոչնչանում է, սարսափելին նա է, որ Հայաստանի բնակչությունը իրեն դրել է հավասար ադրբեջանցու կամ թուրքի հետ, և այդ անողնաշարավոր անկիրթ, անտակտ
եւ միևնույն ժամանակ գազանից դեռ մարդու չանցած այդ տեսակի հետ համեմատվում են նույն հարթության վրա։ Դա ամենավատ երևույթն է, որը այսօր կատարվում է Հայաստանում։ Ադրբեջանցի Ադրբեջան կամ Ադրբեջանի տարածությունները, որը նույնպես այժմ կնշեմ, շեշտում են բոլորը, բոլորը, որոնք ծառաներ են տարբեր կողմերով բոլորին։ Մի շատ լավ հայի հարցին իրականում պատասխանեմ, հարցեր տվել, որ պապ թագավորը նշում էր, որ Եվրոպայի կեսը նույնպես մերն էր։ Մոտավորապես շատ քիչ տարբերությամբ այսպիսի քարտեզ է եղել, երբ որ անգլիացիք արդեն սկսեցին աշխարհի խաչմերուկը, կենտրոնական մայր ցամաքը Հայաստանին վերացնել։ Այս է եղել իրականում, մի քիչ տարբերությամբ այսպես է եղել քարտեզը։ Եվ ստեղ նշեմ, որպեսզի պարզ լինի, որը կնշվի նաև բուրգերի առեղծվածում, ազգերը ցեղերը ինչպես են առաջացել։ Սկզբում եղել են շատ քիչ մարդիկ, որը նշել էի սկզբում, թափել է երկնքից պլազմայի արդյունք։ Եթե մենք թեգուս հենց Անգլիայի հին այդ փաստաթղթերն ենք դիտարկում, ապա այստեղ եղել են հայերը, այստեղ եղել են պաղեստինցիք, եղել են սրանք, գերմանացիք, ֆրանսիացիք, անգլիացիք, և այստեղ եղել է մի ազգ Ռուսաստանում, Սև ծովի ափերին։ Մնացած այս բոլոր տարածություններում ոչ մի մարդ չի թափվել։ Հիմա ձեզ հարց կառաջանա, թե ինչպես առաջացան մյուս ազգերը ցեղերը։ Ուշադիր դուք չեք լսում և դրանից հետո հետևություն նաև չեք կատարում։ Օրինակի համար Հայաստանում Արամ անունով մեկ 50,000 տարի առաջ դուրս գալով Հայաստանից եկել է այստեղ կորել և փորձել է շարժվել առաջ, մարդկություն գտնի, և այստեղ Չինաստանում, որտեղ կային երեք ցեղատեսակ, Հնդկաստանում երկու, գնալով հանդիպել են նրանց հետ նաև սեռական հարաբերություններ, ընտանիք և այլն, առաջացել է մեկ այլ ցեղատեսակ, մեկ այլ մարդու դեմքով և այլ տեսակ։ Կամ հնդկացին գնացել է այս կոմ, կամ չինացին այս կոմ, և այդպես մարդիկ կորչելով, բացի կորչելը, նաև օրինակի համար Հայաստանում, այս Հայաստանում, որը 50,000 տարուց ավել պատմություն ունի, 57,000 ավելի ճիշտ ասած, ինչ է կատարվել։ Օրինակի համար Բարսեղ անունով մեկը, որը սրիկայություն է կատարել, նրան այդ ժամանակներում սկզբի առաջին 10,000-ամյակում չեն գլխատել, այլ ասել են հեռացիր երկրից։ Եվ նա իմանալով, որ երկրի սահմանները սա է, հեռացել է, և նույն ճանապարով այստեղ ինչ-որ մեկի հետ հանդիպելով, կամ այստեղից էլ վտարված է եղել մի ընտանիք նույնպես, և այդպեսով սերվելով նրանցից առաջացել են այդ բոլոր ցեղատեսակները, որը աշխարհում կա։ Բացի դա, որից հետո Անգլիան վերջին մի քանի 3000 տարիների ընթացքում սերեց, բուծեց տարբեր տեսակներ, օրինակ հնդկացիներին բերում էր, սրանց հետ սերմանում և մտցնում այստեղ հայկական տարածություններ։ Եվ միևնույն ժամանակ նաև այստեղի հայերին, նրանց հետ
ինչպես Թուրքիայում է կատարվել կամ Ադրբեջանում ամուսնական այդ զույգերի ծնվածները եւ 2000 տարի հետո ամենից ցին է եթե պատմությունները բոլորը ոչնչացում են եւ այդպեսով առաջացել է այստեղ այն որ նրա գենի մեջ մի քիչ կա հայկական մի քիչ կա հնդկական մի քիչ կա նաեւ թուրքական գեն ահա թե ինչպես են նաեւ անգլիացի կատարել իսկ հիմնական առաջին մարդիկ, որոնք թափվել են, Աֆրիկայում եղել են 3 տեսակ, Ամերիկայում 5 տեսակ, ամբողջ Եվրոպայում 3-ը սրանք են եղել, հայերը այստեղ 6 տեսակ է եղել, ընդհանուրը այստեղ այսքան մասում եւ այս վերևում 6 տեսակ է եղել, որից առաջացել են մնացածը, եւ այստեղ 2, այստեղ 3 տեսակ մոտավորապես 14-15 տեսակ է եղել, ավելին չի եղել։ Իսկ մնացածը դրանք արդեն կրկնակի, երրակի եւ ավելի խառնուրդներ են, որոնք առաջացել են այդ տեսակները։ Ահա մեր հային այն պատասխանը եւ պապ թագավորը սխալ չի ասել, որովհետեւ այսքանը Իսպանիա, Իտալիա եւ այստեղ մինչեւ Մերսբալտյան երկրները բոլորը եղել է հայերին, ինչպես նաև Սև ծովի վերևում Ազովի ծովը եւ Ղրիմը, նրանք բոլորը հայկական են եւ այնտեղ կան այդ բոլոր գաղտնիքները եւ նաեւ քարանձավները։ Այժմ ձեզ հարց, որը բուրգերի առաջացում խոսեմ, Քարանձավները այդ թվականներին հայերը ինչպես են կարողացել հազարավոր կիլոմետրերով քարանձավներ կառուցել այստեղ ամեն ուր, որոնք միացել են կենտրոնական Հայաստանին։ Ինչպես են նրանք դա կատարել, որ դա բոլորը միացել է կենտրոնական Հայաստանին։ Ինչ միջոցներով են կատարել։ Այդ մասին նաև մտածեք, որպեսզի հասկանաք, թե միայն իմանալը կամ կարդալը քիչ է, նաև պետք է եզրակացություն անել։ Օրինակ, ինչի համար ես գտա, որ այսպես է եղել ամեն ինչ։ Քանի որ եթե կարդում ես այն գրականությունները, այն պատմությունները, որը Անգլիան է ներկայացնում, ապա շախմատի սեղանի նման մի մասը սպիտակ իբրև ճշմարտություն է, իսկ մի մասը սև, այդ մասը բացակայում է։ Այն մասերը պատմության, որտեղ բացակայում են, դա մենք ենք, դա հայերս ենք, քանի որ նրանք վախենում են դա ասելուց։ Այժմ ասում են Լավրովի պլան, Պուտինի պլան։ Լավրովը, եթե ինքը իրականում նա հայ է, ապա հայերը վաղուց պետք է սրան գլխատած լինեին, հենց միայն նրա համար Լավրովի պլանը։ Լավրովը կարող էր ինքը հայ լինելով հիվանդանար եւ Պուտինի այդ արտաքին գործերի մինիստրից դուրս գար եւ ինքը իր վզին չվերցներ Հայաստանի տապալման այդ սարսափելի ծրագիրը։ Բայց քանի որ Պուտինը նշանակված անգլիական լրտես է եւ անգլիացիների համար դա ամենա, ինչպես ասում են, սիրտը հովացնելու, հանգիստ ապրելու ձևը նա է, որ դա կատարվի հայկական ծագում ունեցողի ձեռքով։ Դրա համար այս լկտին միայն մի հայ աղջիկ շիշն է տես նրա վրա, սրան վաղուց պետք է արդեն գլխատված լիներ։ Այժմ հարց է դրվել, որ ինչ գործ ունեն սրանք այս պլանի հետ։ Նախորդ ֆիլմում նշեցի, ամերիկյան, անգլիական այդ բայրաթաղակները իբր Թուրքիան է արտադրում, դա Ռուսաստանին հետ գցեց մեկ աստիճանով ամենաքիչը անգլիո-ամերիկացիներից նրանով, որ պաշտպանության իր համակարգերը թույլ են անգլիո-ամերիկյան հարձակվող այդ բայրակթարների նկատմամբ։ Դրա համար
ոչ թե Հայաստանը, հայ զինվորը պարտվեց Արցախում, այլ պարտվեց Ռուսաստանը. Ռուսաստանը ոչ միայն դրանով է պարտված, Ռուսաստանին այժմ նաև մեկ հրաման եմ ստացել, կստեղծվի այդ ֆիլմը ոչ թե իմ, այլ ես միայն կներկայացնեմ, այն ինչը որ ներկայացրել են, ինձ պետք է հայտնվի Ռուսաստանի բնակչության ինչ-որ մասի։ Իսկ այժմ այստեղ այս անդամները 4, 6 ու 10 անդամները, որոնք այստեղ ներկայացնում են այս նոր շարժումը, սա նույնպես Լևոնյան, Պուտինյան շարժում է, սա Ամերիկայի, անգլիացիների հետ ոչ մի կապ չունի, որպեսի թուրքերին, ազերբեջանցիներին համոզեն, որ Պուտինը և Լավրովը ցանկանում են այդ ճանապարհները բացել, ամերիկացիք չեն ցանկանում, ինչպես նաև այս երևույթը տեղի ունեցավ Նարիմանովի ժամանակ, Նարիմանովը խնդրեց Պուտինին, որ բեր իմ ժամանակ Արցախը մի տուր, կտամ կիսախելագար Նիկոլին, Սասնա ծռեր գործողությունը դուրս եկավ, Ժիրիկին իբր բռնեցին, Վարուժանը դա այնտեղի հրամանատարն էր, բայց Արայիկը գլուխը կախ, որը մինչև վերջեր ցանկացել հանձնվել, ստիպված, որ բոլորը հանձնվում են, ինքն էլ հանձնվել էր, իրական միակ հայը այդտեղ, և մի գուցե նաև Պավլիկ, այդ երկուսը, ուրիշ ձեդը, տղաները, հա, իսկ այդ ղեկավար կամ հայտնիներից, Վարուժանը դա ամենասրիկան էր, ինչպես նաև Ժիրիկը, նաև այստեղ այս բոլորը, ովքեր գտնվում են այս ցուցակում. Այստեղ երևի մենակ Եղիշը սխալ է կատարում, որ միացել է սրան, չհասկանալով, թե իրականում ինչ է կատարվում և սրանք ովքեր են։ Իբր նաև սրանք այն ուժն էին, որ կարողացան հաղթել Ռուսաստանին, Ադրբեջանին և Թուրքիային, բայց մեր հայրենակիցները հարց չեն տալիս։ Սիրելի տասնյակ, Արցախյան 44 օրվա պատերազմի ժամանակ Բատուկ որտեղ էիք, և այսօր ձեր ո՞ր պապան ձեզ հրահանգ տվեց, որպեսզի դուրս եք եկել, շքերթներ և այլն և այլն։ Սա նույնպես Սասնա ծռեր գործողության նման մի կեղծիք է, որ ցանկանում են ցույց տալ, որ չենք տալու այդ ճանապարհները, քանի որ դա հենց ռսինչի ձեռք տալիս այդ ճանապարհները տա ազերիների և թուրքերին։ Դա ոչ թե պատճառը մենք ենք։ Ինձ ուղարկեցին այս երկու նկարը մի լավ օգտատեր, Facebook-ի կարծեմ, դրել է այս նկարը, թե ինչպես են ասորի կանայք զենքները վերցրած իրենց բնաջնջման դեմ պայքարում, քանի որ հայերը այդպես էլ չհասկացան, նաև այդ նկարը չցանկացա տեղադրել, մի երիտասարդ տեղադրել է իր նորածին երեխային, իմ ամեն ինչը, ամենից թանկը։ Ճիշտ է, երեխան մարդու համար պետք է լինի շատ թանկ անձնավորություն, բայց այդ երեխան, թե այդ մարդը, որը ծնել է այդ երեխային, դա ծնել է այն հողի վրա, սնվել է այն հողից, որի վրա ինքը ապրում է։ Հիմա կասեք, որ Ամերիկայում էլ կարող էին նույնը ապրել, կամ Ռուսաստանում կամ այլտեղ, դա ձերը չէ, դուք ամենտեղ հյուր եք, իսկ հյուրը չի կարող տան տիրոջ նման իրեն զգալ, դրա համար նախ էթնիկ հողն է թանկ, որից հետո ընտանիքը, երեխաները։ Դուք այստեղ հայերը ընդհանրապես վերջին հարյուրամյակում մոռացել են հերթականությունը, թե որն է ավելի թանկ, և այս բևերը ներկայացնում է նաև սա Գուդրոն Վիլսոնի ծրագիրը, որ Հայաստանը պետք է այսպիսին լիներ, եթե Հայաստանը այդպիսին պետք է լիներ, այդ թվականերին Գուդրոն Վիլսոնն էլ կար, բոլորն էլ կային, և հիմա նորից
Woodrow Wilson-ին հարգող ամերիկացիները եւ բոլորը պետք է պայքարեին նրա համար, որ Հայաստանը ստանար իր իրական սահմանները, ոչ թե անգլիական նավատորմը կանգներ Թուրքիայի ափերին, որ հանկարծ այդ 44 օրվա օպերացիան սխալ գներ, ինքն էլ արձակվեր Հայաստանի վրա։ Եվ այս կեղծիքներով առաջ գնալով հայերին նորից դրդելով, որ հիմա էլ այսպես պետք է լինի, դա ավելի ստոր է, քան ինչ որ Նիկոլը կատարել է և կատարում է մինչ օրս։ Ինչի տեսակ են սրանք, եթե նայում ես նրանց դեմքին, նրանց դեմքի արտահայտությանը, բա մայր կոչված այս ազնավորությունը ոչ մի անգամ չասեց իր երեք սրիկալ լակոտներին, ես ինչ է կանում, չէ որ նրանք մեր տեսակն են։ Այսինքն նա ուրախանում է, որ Նարիմանովը, Նարիմանովի 50-50 Սաշիկը և Սաշիկի տղան կամ այն մի կիսախելագար նրանց երրորդ աղբերը Հայաստանը թալանեցին։ Նույն այստեղ, երբ որ նայում ես այս անձնավորությանը կամ սրան, սրանք երբ կարող են դառնալ մարդու տեսակ, քանի որ դեռ անասունից սրանցից ոչ մեկը չի տարբերում, ինչպես նաև անասունից բացի սրանք չեն տարբերվում նաև նրանց բոլորի նախահայր Սուրբ Լևոնը քոր եւ հեղափոխություն կատարած, այս նկարը շատ լավ նկար է, նույնպես ուղարկեցին, հեղափոխություն կատարած Նիկոլ Չեղածը։ Ով է Նիկոլը, ով է Լևոնը եւ ով են դրանք եւ ինչ կատարեցին Հայաստանը։ Միայն մի փոքր ակնարկ ցույց տամ, որպեսզի ձեզ համար հասկանալի լինի։ Նաև այստեղ գրանցված համար 79 այս տականքը։ Ես, երբ որ հայկական հեռուստատեսությունը արտասահմանում դիտում ենք, ցանկացած որևէ մեկին որ ցուցադրում էին, իմ մոտիկները ինձ այսպիսի առաջարկ էին անում. Գրիշ, սա լավն է, իրոք հայ է, թե ոչ։ Եվ ես ցանկացածի համար գրում էի, դնում էինք ծրարը, և երբ որ դուրս էր գալիս, ասում էին, դե բեր ծրարը բացենք, սրա մասին նայենք, կարդանք։ Այն ինչ որ այստեղ գրված է, սա դեռ ես ասել եմ 13 թե 14 թվականներին այս լակոտի մասին։ Եվ եթե այսօր դիտարկում ենք Նիկոլին, Սերժին, Ռոբերտին կամ Լևոնին, ապա սա ավելի սրիկա լրբի լակոտ է, ինչի համար եմ սա ասում։ Հղի կանանց և կերակրող մայրերին խորհուրդ է տրվում կատարել վակցինացիա։ Արտասահմանյան ոչ մի երկրում հղի կանաց և կերակրող մայրերին այդպիսի բան ոչ միայն չի թույլատրվում, այլև արգելվում է։ Այսինքն, սա նույնպես հայ գենը վերացնելու ձև է, և վատը նա չէ, որ սա գրել են, կամ լավը նա չէ, որ սա գրել են, որ սա այսպիսին է, կամ ես ժամանակին տեսնում է, որ սա ինչ լրբի լակոտ է։ Վատը դա չէ, վատը նա է, որ նորածին երեխաներին, կերակրող մայրերին և հղի կանանց, որին հայ երիտասարդները սպասում են իրենց զավակին, թե ինչպիսին է ծնվելու, սա արդեն մոր արգանդում սպանել է տալիս, և ոչ մի հայ երիտասարդ Հայաստանում գտնվող, քանի որ սա չունի ախրանա, ինչպես Նիկոլը, այժմ հարցը որն է, չեն գնացել և սրան չեն գլխատել, ինչպես Վարդան Պետրոսյաններ ասում, ապերդային չի ասե, չէ, երևի այդպես էլ մտացեք,
Բայց ցանկացած երիտասարդ, որը սպասում է երեխայի կամ իր կինը կերակրում է իր երեխային կրծքով, ապա նա պարտավոր է սրան գտնել և գլխատել։ Ցանկացած փողոցում, ցանկացած շքամուտքում կարող էին գտնել և գլխատել այս լակոտին։ Ես չեմ ասում, որ Նիկոլին ձեռքները չի հասնում։ Ահա թե ուր ենք հասել, և ցանկացածը կարող է ամեն ձևով բերել հայ գենի ոչնչացումը։ Եվ դուք լռում եք։ Սրանք, սրանց տները, սրանց փախցրածը, թե գուս այս ոչխարինը, սրան ինչի եմ տեղադրել, այս սուսլիկը մարդ կոչվելու իրավունք չունի։ Կիսը անգրագետներ, այս երկուսը ոնց կարող էին լինել Հայաստանի ղեկավար, կամ Լևոնի պատրաստված տականքը, որը նույնպես, ինչպես նրա ընկերուհիները նշում, նա գերազանց ավարտում էր ժուրնալիստիկայի բաժինը։ Գերազանց նրան Լևոնն է միայն պատրաստել սրիկայության, խաբեության, ազգադավության և նույնիսկ մասոնության, որ մասոնները մեր եղբայրներ են, ինչ ցանկանում են, պետք է կատարենք և թեկուս հայ ազգը ընդհանրապես վերանա աշխարհի երեսից։ Ահա թե ինչեր են կատարում այս սրիկաները, և այս ոչխարը արդեն մայի հասած, բոլորը թքելու են նրա գերեզմանի վրա։ Նա 90-ական թվականներից մինչ օրս, բացի ախրանիկները, չկարողացավ ազատ ման գալ Հայաստանում, թաքնվելով Խանջանի տանը, և սատկելու է օձի նման, և բոլորը թքելու են նրա գերեզմանին։ Եվ այս է նրա ճակատագիրը, ծառայել տերերին, և նույնիսկ գերեզմանը պղծվի։ Եվ այսօր ցուցադրում եմ ձեզ այն, ինչը որ դուք սիրում եք անել։ Հին հայերն ու բնությունը։ Եթե մենք դիտում ենք Հայաստանը ընդհանրապես, մի շվետ ցանկանում էր ինձ հետ գալ Հայաստան և տեսնել այդ հնավուրց երկիրը։ Ես ասացի, երևի լավը նա կլինի, որ այս մարդը հրաժարվի Հայաստան գալուց, որովհետև տանեմ ինչը ցույց տամ։ Մարդկանց աղքատությունը, դոմիկներում ապրելը, թե Երևանի մարշիրուտ կեքը, որը դա Լևոնը նմանասել է աֆրիկյան ամենահետամնաց երկրներին, քանի որ չկա ոչ ավտոբուս, ոչ տրամվայ, ոչ տրոլեյբուս, թեկուզ միայն Երևանում։ Ամեն ինչ են պղծել, պլանավորած, և ինչը միայն ցույց տամ, Գառնին մի քանի վանքեր, որը քրիստոնեության ժամանակ են կառուցվել, բայց մարդը չի ասի, բացի Տաթևի վանքը, որը նույնպես քրիստոնեության ժամանակ է, ներեգություն, բացի Գառնու տաճարը կամ Քարահունջը, հայրը Քրիստոսից առաջ այլևս ոչինչ չունեին, որպեսզի ինձ ցուցադրեին, և այսինչ սարսափելի իրավիճակում են ապրում մարդիկ, քանի որ հասկանում եք հարուստ երկրից միանգամից ամենաաղքատ Աֆրիկայի մակարդակից ավելի ցածր երկրում, ինչպես են ապրում մարդիկ, ինչ պատասխան էի այդ մարդուն։ Ասեի, որ մենք ունենք լկտի ղեկավարներ, այսպիսին, որը քանդել է Հայաստանը և այսօր հանդիսանում է Հայաստանի հերոսներից մեկը, ազգային հերոսներից մեկը։ Չորորդից հետո դարերում հին հայկական իրական գիտական կենտրոնների ֆունդամենտի վրա կառուցված բոլոր եկեղեցիները, թեկուս Էշմիածնի վանքը, դրանք կառուցվել են ոչ վերջին 30 տարիների ընթացքում։ Ինչ է կատարվել Հայաստանում։ Եթե մենք դիտում ենք ամբողջ Հայաստանը, ես անուններով չշեշտեմ որևէ մեկը, ապա մենք տեսնում ենք, որ
նախա կոմունիստական կառույցներ են, որ տուրիստներին պետք է բերենք դրանով պարծենանք, կոմունիստական ժամանակաշրջանի, այս երկուսն էլ Կարեն Դեմիրճյանի պատրաստածները, մնացածը Թամանյան եւ այլն, ինչ պետք է մենք ցուցադրենք, ինչով պարծենանք, կիսա խալխուլ Երևանի ծայրամասերի տներով, բացի Երևանը, Գյումրի, Վանաձոր եւ այլն երկու մեծ քաղաքների անբարենպաստ եւ մահացող այդ քաղաքները, ինչը ցուցադրենք։ Եվ նույնիսկ այնքան լևոնականները, վերջին չորս սրիկաները կոմունիստներից հետո, այնքան լկտի սրիկա են, որ աշխարհի յուրահատուկ այս կառույցը, ասացին, որ վերանորոգելը շատ դժվար է, կառուցեցին նորը եւ սա իբր արդեն պետք է փլեն, քանի որ վտանգավոր է նրա աշխատանքը։ Եվ եթե ես այնտեղ եղած չլինեի, չտեսնեի ինչ ամուր նյութերից է նա կառուցված եւ մի փոքր, ավելի փոքր, մի 30%-անոց ռեմոնտից հետո սա ավելի լավ կաշխատեր եւ մի 50 տարել ծառայեր, ոչ նրանք պետք է սա քանդեին, ավիրեին։ Միայն այս կառույցը մնաց, այն էլ կոմունիստների ժամանակ, երբ որ վարվում էր, Դեմիրճյանը արցունքները աչքերին, մենք շաբաթ օր աշխատեցինք եւ այդ գումարները փոխանցվեց այստեղ, որպեսի վերանորոգվեր, եւ այսօր սրա 4 կոմը բոլորը ռեստորաններ են տաշի տուշի անելու համար, նույնիսկ Հայաստանի սրբությունների սրբություն, ամենամեծ սրբությունը կառնի, ասում են, հեթանոսական, հայերը ոչ հեթանոս են եղել, իրական հայերս, ոչ էլ եղել են քրիստոնյա, հայերը եղել են արևապաշտ, արևապաշտ ինչի համար, քանի որ նրանք հասկացել են, որ երկրագունդը եթե հեռանա արևից, ապա կյանքը կմահանա, այսինքն արևն է միայն այն ուժը, որը տալիս է կյանք երկիր մոլորակում, դրա համար արևապաշտ գիտականորեն ոչ թե դա եղել է կամ այստեղ կատարել են ծիսակատարություններ, մորթել եւ այլն, դա բոլորը խաբեություն է, հայերը եղել են միայն գիտնականներ, միայն գիտնականներ, ուրիշ ոչինչ, եւ աշխարհի մարդկանց, կենթանական աշխարհից դարձրել է մարդ հայը, դրանով է հայը արարիչ ազգ կոչվում։ Իսկ եթե մենք արդեն դիտարկում ենք Լևոնյան Հայաստանը, ապա տեսնում ենք այսպիսի մի աղյուսի նման ոչ մտածող անձնավորություն, քարից պատրաստված այս տականկությունը եւ այսպիսի մեծ պալատներ։ Այսպիսի պալատներ նույնիսկ զինվորին սպանող Սերյան Օհանյանը իր պոռնիկ կնոջ հետ, նաև այսպիսի պալատներում պետք է ապրի, օրը մի 1000-2000 դոլարի ծաղիկներ ստանա նրա, կին Ռուզաննա այդ պոռնիկը, իսկ եթե արդեն խորանում ենք ավելի խորը, ապա հայերը պետք է ապրեն այսպիսի դոմիկներում, որը ոչ մարդկային է, միայն Աֆրիկայում կարող է լինել, եւ հայերի գողացած գումարներով պետք է կառուցվեր սա։ Դրա համար ձեզ հարց, բերեի այդ մարդուն ինչը ցույց տայի, ասեի հեռվից նայի, սա Դոդի Գագոյի կամ այսինչի տղյակն է, իսկ սա մեր հայերն են, որոնք բնակվում են այսպիսի տնակներում։ Դուք մինչև 2000 թիվը ցանկացաք, որ մենք հայերս հեռանանք Հայաստանից, հայաստանաբնակներ այսօրվա, մենք հեռացանք, եւ դուք ինչ արեցիք, եղածը տվեցիք նրանց, եւ դուք մտաք այս
ոչ մարդկային տնակների մեջ և կորցրեցիք ձեր ինքնությունը, ձեր հայությունը, սովամա եղաք, ծրտամա եղաք և այլն։ Ահա թե ինչի դուք հասցրեցիք չպայքարելով ձեր ամեն ինչի համար։ Եվ եթե մենք դիտում ենք այս 30 տարիները, ապա 30 տարիների ընթացքում գործարանները, ֆաբրիկաները, բանակը բոլորը դարձան շքեղ այսպիսի տներ, որը կգա թուրքը կվայելի, իսկ հայ ազգը մնաց հետևը բաց։ Հետևը բաց եւ այսօր աշխարհում ուր էլ գնաք, նրանք պետք է նայեն ձեր գրպանում ինչ կա, որպեսզի ձեզ ընդունեն թե չէ։ Դուք ինչով եք գնալու։ Եթե սիրացիները գնում էին, նրանք գոնե ձեռքներին գումար ունեին, որ Եվրոպայով մեկ սփռվել են սիրացիք, եւ նրանց կոնցլագերներում են պահում։ Եթե դուք ցանկանում եք որ ձեզ էլ կոնցլագերներում պահեն, ապա ձեր ցանկությունը կկատարվի։ Եվ իմիջալյոց, եթե ուզում եք ավելի ճիշտ գնահատել ձեր այսօրվա իրավիճակը և վաղը, ապա դիտեք կարմրամորդների մասին նկարահանված ամերիկյան ֆիլմերը։ Կան մոտարապես 15-20 ֆիլմեր, որոնք ցուցադրում են, թե ինչպիսի պայմաններում են պահել անգլիացիք վերջին կարմրամորդներին, և վերջում նույնպես ինչպես են մորթազերծ արել և վերացել է նրանց տեսակը իրենց էթնիկ հողում։ Դրա համար, երբ որ մենք դիտարկում ենք այս ֆիլմը և այս ֆիլմում դիտարկում այս ամենը, ապա ինչի դրեցի ասորի կանաց զինված այս կանաց լուսանկարը, որը գեղեցիկ օգտատերը ներկայացրել է այստեղ։ Նրա համար, որպեսզի հասկանաք, նրանք կռվում են հողի համար, որտեղ ապրում են, նրանք կռվում են իրենց տեսակը, իրենց երեխաների ապագայի համար։ Բայց որ հայ կինն է, որ հայ կինն է զինվորի մայրը, զինվորին ասել վերադարձիր, ավտոմատը տուրից, գնում եմ Լևոնին, Նիկոլին, Սերժին կամ Ռոբերտին սպանեմ, ոչ մեկը, միայն լացողներ եք դուք, միայն լացողներ, իսկ լացով երկիր չեն կառուցում, երեխա չեն պահում։ Նույնիսկ 15 թվականին հայ կանայք և զենք վերցրեցին, և հայ հին մագաղատները բոլորը տեղափոխեցին Հայաստան, որ այսօր Լևոն Սերժիկ և նույնիսկ Նիկոլ Մատենադարանի եղածը վաճառում են թուրքերին։ Կարող եք ստուգել և տեսնել ինչ քանակ է որ թվականին եղել և որքան է անհետացել։ Այսինքն դուք չունեք արդեն ոչ պատմություն, ինչպես Լևոնն է ասում, անգլացիների իբր դա հրեաների խոսքն է, 200 տարի հետո ամեն ինչ սին է, կմոռանաք, որ դուք նույնպես հայ եք, և չկարողացա գտնել, ինձ մայլով ու արկել էին տղաները, ինչ-որ մի հայ լավ երիտասարդ Ռուսաստանի հայերին, ադրբեջանցին խոսացնում է, և նրանք բոլորը շեշտում են, որ Արցախը դա Ադրբեջանինն է, այդ լկտի հայրը։ Եվ Ռուսաստանի հայրը պարտավոր են, Ուկրաինայի Ռուսաստանի հայրը պարտավոր են գտնել այդ մի 8-10 սրիկաներին, և նրանց գլխատ են, երկուսը իբր կին աղջիկ են, մնացածը իբր տղամարդ, և դրանց բոլորին պետք է գլխատվել, կամ տանել ադրբեջանցիների մոտ հանձնել, հենց Բաքու, որպեսի նրանց այնքան սարքեն, որ իմանան, որ ադրբեջանցի ովքեր են։ Եվ ինչ եմ ցանկանում հայերին, այն մարդը, որը արդեն մահանում է, չպետք է վախենալով մահանա, այլ ձեռքը պետք է գցի ցանկացած իր, ցանկացած
առարկա վերցնի եւ իր հետ գերեզման տանի գոնե մեկ թուրքի։ Հիշեք այս կանը։ Հիշեք այս կանը, վրեժն է եւ վրեժխնդրությունն է կարեւոր։ Թեգուս ձեր այդ սուրբ գիրք կոչված աստվածաշնչում, որի վրա թքած ունեմ, օկը զա օկում, հիշեք դա։ Եթե ձեզ վատություն է արել Լևոն, ապա նա պետք է սատկի, Նիկոլը, ապա նա պետք է սատկի։ Եթե այսօր ցանկանում եք իմանալ ինձ համար թշնամի ովքեր են, ինձ համար թշնամի չէ ոչ թուրքը, ոչ ադրբեջանցին, նրանք ոչխար են, որ ինձ համար լինեն թշնամի։ Ինձ համար թշնամի է Անգլիայի թագուհին և ինձ համար թշնամի է այս սրանք, որոնց նա նշանակել է ներսից հայրիս ոչնչացնի, որպեսի դրսից հեշտ թուրքն ու ադրբեջանցին ռուսը կատարեն։ Հիշեք այս կանը, նախ մաքրեք ներսը, ինչպես Հովհաննես Թումանյանն է ասել, մենք ներսից ենք փտած, և ներսի փտացնողները սրանք են, և են երկուսը նույնպես։ Հիշեք, և լավ կլինի այս ֆիլմերը պահեք, որ հետագայում տեսնեք, որ սրանք ձեր ապագայի ճշմարտություններն են։